Բարև սիրելի հայրենակիցներ, եկեք միանանք, հետաքրքիր թեմա ունենք այսօր խոսալու։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ուրեմն այնքան եք բողոք է, որ ես հոգնած ու տխուր աչքեր ունեմ, որ ես այսօր որոշել եմ երկար քնեմ, որ այդպես եթեր դուրս չգամ, որտեղ դա ձեզ անհանգստացնում է, ես քեզ չեմ ուզում, որ դուք անհանգստանաք։ Հակառակը, ես ուզում եմ դուք ոգևորվեք, ուրախանաք, որտեղ լիքը լավ բաներ են լինելու առաջիկայում։ Որտեղից գիտեմ, հենց դրա մասին էլ այսօր խոսալու ենք։ Բայց միջև էդի ասելը, մի հատ հատուկ շնորհակալություն կուզեմ ես հայտնել Ջենային, ուրեմն հիմա կասեք ով է նա, ասեմ, որ իմ այս վերնաշապիկի հեղինակն է, ինքը դիզայներ է Հայաստանում, իրանց անունը Ջան Լյուսի Դեկոր է, ու ինքից խոստացել է, որ իմ նկարով է մայկա, ուրեմն սարքելու, պատրաստելու ինձ համար, ես շնորհակալ կլինեմ իհարկե, ինքը Հայաստանից տեղ ես մայկան ուղարկել է, ես շնորհակալ եմ այս նվերի համար, իդեպ ինձ նաև մայչկաներն ուղարկել մեկ այլ ֆիրմա, որի անունն է ուրեմն Made King Clothing, իրանք էլ Ամերիկայում են, ուղղակի այդ մայկաները սպիտակ գույնի են, ես մի քիչ սպիտակ գույնի մեջ դենց սիրուն չեմ երևում, դրա համար չեմ հագե, բայց էլի շատ լավ մայկաներ են, ես եթերից դուրս նրանք շատ հագնում եմ եւ ուրախ եմ, շնորհակալ եմ ձեր բոլոր նվերների համար։ Հիմա եկեք հասկանանք, որտեղ է բա մեր հույսը։ Այսօր երբ որ նայում ենք աշխարհին, կամ թեկուզ հենց Հայաստանի քաղաքականությանը, սկսում ենք լցվել ուրեմն հիասթափությամբ, անհանգստությամբ, վախերով, այն ինչ որ կատարվում է աշխարհում, էլ չասեմ, հա, այսօր բոլորս ամեն ինչից վախենում ենք, ուրեմն պատվաստումներից վախենում ենք, վիրուսից վախենում ենք, աշխատանք կորցնելուց վախենում ենք, քաղաքականությունից վախենում ենք, տնտեսությունից վախենում ենք, ամեն ինչից վախենում ենք։ Ինչպես ապրել այդ վախերի մեջ, այդ անհանգստությունների մեջ, ահա, այստեղ է ուրեմն հարցերի հարցը։ Եվ երբ որ ես շատ էի մտածում դրա մասին, ես հասկացա, որ Աստված ուզում է, որ ձեզ խոսեմ իր հանդեպ ունեցած հույսի եւ հավատքի մասին։ Եվ երբեք չմոռանանք ընդհանրապես, ով այս աշխարհի Տերը։ Ինչքան էլ որ մեզ նեղություններով ու փորձություններով փորձեն համոզեն հակառակը, միևնույնն է, մենք գիտենք, ով է կառավարում այս ամենը եւ ընդհանրապես ով է վերջում հաղթելու։ Պատկերացնեք, երբ որ դուք գիրքը կարդում եք, շրջում եք ամենավերջը ու կարդում եք, տեսնես այդ հերոսը մեռավ կամ իրան կամուստացան, թե չէ, որ հետո հանգիստ հետ եք գալի ու կարդում եք, արդեն մի տեսակ հանգիստ եք կարդում, ոչ թե անհանգստությամբ։ Ես չգիտեմ ինչպես դուք, ես միշտ տենց եմ արել, ինչքան գիր կարդացել եմ, հասել այն ճարպոտ տեղերը, որ հեսա պիտի հերոսը մեռնի կամ ինչ բան լինի, ես առաջ եմ ընկե, գիրքը վերջը կարդացել եմ, հետո հետ եմ եկել։ Իսկ մենք գիտենք, որ գրքի վերջը կարդացել ենք, մենք գիտենք վերջում ով է հաղթելու։ Եկեք ուրեմն դրա մասին էլ խոսենք։ Աշխարհի իրավիճակի մասին, քաղաքական սապոտաժներ, այսօր Թրամփին, 2 օր առաջ Թրամփին են ուզեցել թույնեն, պասելկային ուղարկել թունավորումով։ Դե գիտեք, Թրամփը դուրս եկել շատ ուժերի դեմ, իրան պատրաստում են լիկվիդացնեն։ Նույնը կարան անեն Հայաստանում, նույնը կարան անեն այլ երկրներում։ Ինչ ենք տեսնում շրջապատում, մահ, վիրուսներ, աղքատություն ենք տեսնում, տնտեսական ճգնաժամ ենք տեսնում ու սպասում, մեզ վախացնում են, Հայաստանում սով է սպասվում աշունը եւ նման բաներ։ Ինչպես վարվել։ Ինչ անել։ Երբ որ անհանգստությունն ու վախը մտնում մեր սրտերի մեջ, արդյոք կա հույս եւ ինչպես պայքարել այս ամենի դեմ։ Եկեք հենց դրա մասին էլ այսօր խոսենք։ Հաճախ երբ մենք, նայեք ինչքան ձեզ համար էսի 4 ժամ ձեր համար հատուկ պատրաստել եմ, որ դուք այսօր ուրախ գնաք քնելու իմանաք, որ ամեն ինչ արդեն հաղթարված է։ Արդյոք կա հույս։ Հաճախ երբ մենք հետևում ենք Հիսուս Քրիստոսին, ինչ է անում ինքը, մեզ առաջնորդում է ուղիղ փոթորիկի մեջ։ Հիմա կասեք ինչու։ Որովհետև հենց փոթորիկների մեջ փորձությանը ենթարկվում մեր հույսն ու հավատքը։ Հենց փորձությունների մեջ է,
որ մենք սովորում ենք շատ կարևոր բաների մասին, հավատքի մասին, հույսի մասին, Աստծո մասին, ով է ինքը, ընդհանրապես, ինչ ծրագրեր ունի մեզ համար։ Մենք հենց փորձության շրջանում ենք սկսում ավելի շատ փնտրել Աստծուն, ճանաչել նրան։ Փորձությունների ժամանակը, որ մենք տեսնում ենք բաներ, որոնք անհնար է տեսնել դրսից, այն տեսնում ենք հենց փոթորիկի մեջից։ Որտեղ ենք դա տեսնում, Աստվածաշնչում երկու փոթորիկ է նկարագրվում, որտեղ մենք դա հստակ տեսնում ենք։ Առաջինը, երբ որ աշակերտները նավի մեջ էին, եւ փոթորիկ սկսվեց, իրանք սարսափած իրանք կյանքերի համար, ոնց որ մենք այսօր, այս ինչա կատարվում, այս ինչա կատարվում, վախեր, անհանգստություններ, նույնը նաեւ աշակերտները նավի մեջ էին, եւ հանկարծ ինչ տեսան։ Տեսան Հիսուս Քրիստոսին ջրերի վրա քայլելուց։ Նրանք դա ուրիշ ժամանակ հնարավոր է որ չտեսնեին, եթե չլինեին այդ փոթորիկի մեջ։ Իսկ ինչ դասը դա մեզ ուսուցանում, որ Պողոսը շատ մեծ դաս սովորեց հավատքի մասին։ Երբ որ նա խնդրեց, որ ինքն էլ քայլի ջրերի վրայով գնա դեպի Հիսուսը, նա սովորեց, որ իր աչքերը հառած պիտի պահի Քրիստոսին ու չնայի շրջապատի փոթորիկին, ալիքների բարձրությանը, քամու ոռնոցին, այլ միայն Հիսուսին նայելով առաջ շարժվի։ Ու քանի նա այդպես շարժվում է, նա երբեք չի խորտակվի։ Ոչ իր վախերի տակ, ոչ իր անհանգստությունների տակ։ Մենք սովորում ենք նրա օրինակով, որ Աստծուն պիտի նայենք ամեն տեսակ փոթորիկների մեջ։ Մենք նաև իմանում ենք, որ Աստված ամենազոր է։ Մենք նրան տեսնում ենք անելու մի բան, որ մարդկային տրամաբանությամբ անհնար է։ Երկրորդ օրինակը, որ տեսնում ենք փոթորիկի, դա այն ժամանակ էր, երբ որ աշակերտները փոթորիկի մեջ էին էլի նավի մեջ, իսկ Հիսուս Քրիստոսը հանգիստ քնած էր։ Իր այժ պետք չէր, որ այնտեղ ալիքները նավը խփում են այս ափից են ափ, ալիքներից այս ալիքից են ալիք, եւ սարսափած աշակերտները հանում են Քրիստոսին քնից, բա Տեր, փրկիր, խորտակվում ենք։ Եվ ինչ անում Հիսուս Քրիստոսը այդ ժամանակ, սաստում է փոթորիկին ասելով լռիր, պապանձվիր։ Ուրեմն եթե իրանք չլինեին այդ փոթորիկի մեջ, իրանք շատ բան այդ ժամանակ չէին հասկանա։ Նախ առաջին ով է Աստված, որին ենթարկվում է նաև բնության արհավիրքները։ Եվ երկրորդ, իրանք չէին իմանա այն զորության անսահմանությունը, որ իրանք ունենալու էին որպես Հիսուս Քրիստոսի աշակերտներ։ Որ այդ նույն զորությունը, որ Հիսուսը դրսևորեց, անցնելու է նրանց որպես Քրիստոսի աշակերտներ։ Իհարկե ոչ թե նրանց զորությամբ, այլ նորից Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ նրանք նույնիսկ կարող են փոթորիկներ սաստել Հիսուս Քրիստոսի անունով, ազդել մեր շրջապատում կատարվող իրավիճակների վրա։ Մի հատ դրա վառ օրինակներից մեկը ես վերջերս իմ ընկերներից մեկը պատմեց, որ ես հստակ օրինակ եմ համարում ու շատ արդիական հենց այս պահին հենց Ամերիկայի համար։ Երբ որ Ամերիկայում մոլեգնում են հրդեհները, իդեպ հնարավոր է որ շատ շուտով մենք էվակուացիա լինենք այն տեղերից, որտեղ ապրում ենք, շատ տեղերից, որտեղ այդքան մոտ է կրակը բնակության վայրերին եւ վայրում է իր ճանապարհին ամեն ինչ։ Երկրաշարժ եղավ 2 օր առաջ, որ շատ ուժեղ զգացվեցին հայկական բոլոր համայնքներում եւ այլն։ Ուրեմն նման օրինակ էլ Կանադայում մեծ հրդեհներ են լինում, չգիտեմ որ թվականին, եւ ամերիկյան մի քարոզիչ Բոբ Ջոնս անունով հերոստացույցով նայում է թե ինչպես են այրվում անտառները, երկու ժամանակ նայում է, երևի մտածում է, վայ, ինչ հա լինում, աշխարհը կործանվում է, երևի տենց մտքեր ունենում մեր ու ձեր նման անհանգստություններ ու վախեր։ Ու հանկարծ Սուրբ Հոգին նրան ասում է. «Եվ ինչքան երկար պիտի սա նայես»։ Եվ նա հարցնում է. «Իսկ ինչ անեմ»։ Ու ասում է. «Գնա այնտեղ եւ աղոթիր, օգտագործիր քո զորությունը»։ Ուրեմն այս մարդը նստում է ինքնաթիռ, թռնում է Կանադա։ Ամերիկյան քարոզիչ է։ Գնում է այնտեղ ինչքան մոտ կարա ինքը գնա կրակին, ինչքան որ թույլ են տալի, եւ այնտեղ ասում ընդամենը մի նախադասություն. «Թող ձյուն գա եւ ձնծաղիկներ դուրս գան հողից»։ Ու ետ է դառնում։ Պատկերացնում եք, թռնում է Կանադա մի նախադասություն ասելու համար եւ ետ է գալի։
Եվ հաջորդ օրը այդ տարածքի վրա ձյուն է գալիս, ամբողջ հրդեհը հանգում է եւ ծնծաղիկներ են դուրս գալիս գետնի տակից։ Ահա թե ինչ կարա անի Աստծո ճանապարհներով քայլող նրա աշակերտը, որն ունի Հիսուս Քրիստոսի զորությունը իր մեջ, իհարկե այս ամենը Հիսուս Քրիստոսի զորությամբ, չէ՞, մենք չունենք զորություն, մենք այդքան բանը հասկանում ենք։ Ահա սա է, որ քրիստոնյաները պարտավորություն են, եւ որ դու գիտես ով ես դու Քրիստոսի մեջ, եւ գիտես, որ Քրիստոսն է քո մեջ, դու այլևս ոչ մի բանից ոչ կանհանգստանաս, ոչ էլ կվախենաս։ Եթե դու աճես Հիսուս Քրիստոսի գիտության մեջ, կարդաս Աստվածաշունչը ու իմանաս ինչ ասում Աստվածաշունչը, դու այլևս չես վախենա սիմպտոմներից, չես վախենա փոթորիկներից, քանի որ գիտես, որ կարա սաստես այն Հիսուս Քրիստոսի անունով։ Մենք չգիտենք ինչպես կվերջանան այս փորձությունները։ Մենք չգիտենք ինչ ա լինելու ապագայում, բայց մենք գիտենք ում ձեռքերի մեջ է այդ ապագան։ Մենք չգիտենք ինչ ա լինելու այս պատմության վերջը, բայց մենք կարդացել ենք գրքի վերջին գլուխը, հայտնությունը, եւ գիտենք, որ դա վերջանալու է Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստով, որ հաստատվելու արդարությունը, որ վերանալու ամեն մեղք ու չարություն, որ հաստատվելու է Քրիստոսի հազարամյա թագավորությունը, որտեղ չկա ատամների կրճտոց, չկա հիվանդություն ու ցավ, չկա անդամալություն, բոլորը կատարյալ մարմիններով, կատարյալ հոգիներով ծառայելու են Աստծուն։ Եվ մեղքի անեծքից մաքրվելու է ոչ միայն մարդկությունը, այլ նաև բնությունը։ Եթե մենք այդքանը գիտենք, ապա ինչի պիտի վախենանք կամ ինչի պիտի անհանգստանանք, չէ՞ որ մենք կարդացել ենք գրքի վերջին գլուխը։ Հովհաննես 16:32-ի մեջ ասում է. «Քաջալերվեք, ես հաղթել եմ աշխարհին»։ Այնպես որ հաղթանակը արդեն մերն է, անկախ նրանից ինչ կանի սատանան ու իր որդիները, մարդիկ, որոնց նա օգտագործում է, անկախ ամեն ինչից, անկախ ձեր տեսած ու զգացած ու լսած բաներից, օգտագործեք ձեր հավատքը հասկանալու համար, որ քաջալերվեք, նա արդեն հաղթել է աշխարհին։ Իսկ այ Հռոմեացիներ 8:28-ի մեջ ասում է. «Բայց գիտեք, թե ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար, ուշադիր, ովքեր սիրում են Աստծուն, որոնք եւ կանչվեցին նրա նախասահմանումով», այսինքն ովքեր որ կանչված են նրա գործի համար։ Իսկ կանչվածները շատ են, ընտրվածները քիչ, բոլորն են կանչված, բայց դա քիչ է, նաեւ մենք պիտի կամք դրսևորենք եւ մենք էլ ընտրենք Աստծուն, ճանաչելով նրան որպես մեր Տեր ու Փրկիչ։ Հիմա կասեք, բայց Քրիստինե ջան, ինչպես պայքարենք, չէ՞ որ մենք չար ու մեղսագործ մարդիկ ենք, մենք մեղքերի մեջ ենք, մենք բոլորս գիտենք, չէ՞ մենք ինչ մեղքեր ենք գործում, բոլորս էլ գիտենք, թաքուն սաղից, ոչ մեկ չգիտի, մենակ մենք գիտենք, մեկ էլ ով գիտի, Աստված գիտի։ Ուրեմն վերջերս մի հատ նամակ ընկավ, ինձ ուղարկել էին իմ հետևորդներից մեկը, որտեղ առաքելական եկեղեցու մի քահանա քննադատում էր ավետարանչական, կարծեմ կյանքի խոսք եկեղեցու, ինչքան հիշում եմ, չեմ հիշում, որ ավետարանչականին, բայց էդի, եւ այստեղ մի հատ շատ սխալներ կար այդ նամակի մեջ, ես որ вообще հեռու եմ հավատացյալ, ասենք ձեռնադրված լինելուց, եկեղեցիական կոչվելուց, ճեմարաններ, բաներ չեմ ավարտել, մենակ Աստվածաշունչ եմ կարդացել մի քանի անգամ, ես այնքան սխալ տեսա այդ նամակի մեջ, որ ավելի լավ է չխոսամ, բայց այնտեղ մի հատ կարևոր բան կար, որի մասին ես ուզում եմ խոսամ, որտեղ շատ կարևոր է։ Այնտեղ ասվեց այսպիսի մի նախադասություն, որ ավետարանչական եկեղեցին առաջարկում է փրկություն միայն հավատքով, իսկ մենք ասում ենք, որ նաև դու պիտի սրբվես, պիտի մաքրվես, մենք առաջարկում, որ փրկվես, մենք առաջարկում ենք դժվար ճանապարհը։ Ինչն եմ ես, նայեք, շատ լավ բան ասում, մենք իրոք մեր գործերը Հակոբոսի մեջ էլ ասում, որ մեր գործերը պիտի համապատասխանեն մեր հավատքին, բայց չէ որ ամեն ինչից առաջ գալիս է հավատքը եւ ամենակարևորը, մենք հենց փրկված ենք, այո, միայն Աստծո շնորհքով, ոչ մեկ իր գործերով չի փրկվելու, միայն Աստծո շնորհքով եւ հետո ինչ է նշանակում մենք առաջարկում ենք դժվար ճանապարհ,
Ճանապարհը առաջարկված է արդեն Քրիստոսի միջոցով։ Այն գրված է Աստվածաշնչում եւ հստակորեն ասում է. Ես եմ ճանապարհը։ Մենք ճանապարհ առաջարկող չենք, մենք ընդհանրապես Հիսուս Քրիստոսի ուսմունքին հնազանդվողներն ենք եւ նրան մեզ համար ճանապարհ ընտրողներն ենք։ Բայց այստեղ մի փաստ էլ կա, մենք առաջարկում ենք։ Ինչպես է առաջարկությունը լինում։ Արդյոք դա պարտադրանք ու պահանջ է, որ ենթարկվես օրենքների, քանի որ այնտեղ խոսում էր օրենքների մասին, հա, որ մենք պիտի սրբենք, մեզ մաքրենք, մեր գործերը պիտի շտկենք եւ այլն։ Եվ թե մենք ասենք պատմում ենք Աստծո սիրո մասին, այս եկեղեցու այս տարբերակները ես կուզենամ եք լավ հասկանանք, բայց միջև սա ասեմ, մի հատ բան եմ ձեզ ուզում ասեմ, որ շատ հստակ ներկայացնում է եւ ավետարանական եկեղեցին եւ առաքելական։ Ես սա իմ օրինակով եմ ասում։ 2019 թվականին, այսինքն անցյալ տարի, երբ որ ես գալիս էի խաղահրապարակներ կառուցելու բանի սահմանամերձ գոտիներում, Սարի գյուղում, կներեք անցած վիդեոյի ժամանակ ասում եմ Սարի թաղ չէ, Սարի գյուղ։ Ես մեկ որ ներողություն կներեք, ես մի հատ հեռախոսս անջատեմ։ Երբ որ ես շատ մտածում եմ, միտքս ինձանից առաջ անգնում, մեկ-մեկ այտենց անունների հարցով, մեզ մի քիչ ասենց բան եմ, սխալներ անում եմ։ Ուրեմն Սարի գյուղում եւ Ոսկեպարում, երբ որ մենք խաղահրապարակ ենք պատրաստում, երևի նկատած կլինեք վիդեոների մեջ մենք նրանց տալիս էինք Աստվածաշունչ։ Իսկ որտեղից էին եկել այդ Աստվածաշնչերը։ Հիմա ասեմ, առաքելական եկեղեցի զանգեցի ես նույն առաջարկով, որ կարող եք մեզ Աստվածաշնչեր տրամադրել կամ գումար տրամադրել, որ մենք այնտեղ որպեսզի ստեղից չքաշտամ տանեմ այնտեղ տրամադրեք կամ գումար տրամադրեք, մենք այնտեղ Աստվածաշնչեր տանենք սահմանամերձ գյուղերը։ Եվ մեզ պատասխանեցին, որտես ծրագիր չունեն, որ պետքա իրանք անում են, մի խոսքով մերժեցին։ Որպեսզի արդար լինեմ, ասեմ, որ մի քանի ավետարանչական եկեղեցու էլ դիմեցի, որտեղից պատասխան չեկավ, չմերժեցին, ուղղակի չպատասխանեցին։ Բայց ահա մի ամերիկյան ավետարանչական եկեղեցի զանգ արեց եւ ասաց, որ մենք ձեզ կտանք $500։ Ես այդ $500 վերցրեցի, եկա Հայաստան, առաքելական եկեղեցու գրախանութից Աստվածաշնչերը գնեցի փողով։ Երբ որ անցած վիդեոյի ժամանակ ես ասում էի, որ Ամերիկայում Աստվածաշունչը ջրի բաժանում են մարդկանց ամեն տեղ, ես ամերիկյան Աստվածաշունչերի երևի 4-5 հատ ունեմ դրած տան մեջ, որտեղ ամեն տեղ ուր գնացում տվել են ինձ ջրի։ Իսկ ասում եմ Հայաստանում այն վաճառում են։ Դրա համար ինձի մի հատ ուրեմն կին էր եկել YouTube-ի տակ գրել էր, որ ավետարանչական եկեղեցին ում պետքա տալիս է, ում պետք չի տալի, այսինքն ոնց հասկանանք, այդ ոնց է էլ այդ կատեգորիա, ոնց է որոշում տանում չէ, եւ հետո ասում էր իսկ ավետարանչականը ինչ է արել։ Դրա համար եմ այս օրինակը հիմա բերում, որ հասկանանք, օրինակ ես իմ օրինակով ինչ եմ տեսել եւ սա եմ տեսել։ Ես տեսնում եմ ավետարանչական եկեղեցիում ջրի բաժանվող Աստվածաշունչեր, նաև գումար են տրամադրել, որ մենք առաքելական եկեղեցուց Աստվածաշունչ առնենք եւ տանենք բաժանենք սահմանամերձ գյուղերում։ Սա է տարբերությունը։ Եվ ես չեմ կարող ճիշտը չասել, ինչ որ կա, այդ եմ ասում։ Պետք լինի ռեսիդներով կապացուցեմ, քանի որ ունեմ կտրոնները, այդ իմիջայլոց կտրոնել չէին տրամադրում, հա, ՀԴՄ չէին տալի, կռվով դավով եմ վերցրել ես այդ ՀԴՄ-ն իրանցից, այն էլ ՀԴՄ չէ, գրած, որ ես այսքան գումար եմ ծախսել, այսքան բան եմ, գիրք եմ առել, դա էլ իմ հաշվետվության համար, քանի որպես բարեգործական է ես գալիս, հաշվետվություն եմ ներկայացնելու, մենակ դրա համար ինձ տվեցին։ Թե չէ, եկեղեցին նաև ՀԴՄ չի տպում, որտեղ իրանք հարկերից ազատված են, հասկանում եք։ Լավ, անցանք։ Հիմա անցնենք այս նամակի բովանդակությանը, թե մենք առաջարկում ենք, ասվում էր, դժվար ճանապարհ։ Հիմա առաջարկվելու տակ ես լիքը բան կարամ հասկանամ։ Պարտադրանք, թելադրանք, ինչ որ մի օրնություններից զրկանք, եթե տենց չի եւ այլն, օրինակ չեմ ամուսնացնում, միջև չկնքվես, պարտադրանք է այդի, այսինքն դա մարդու կամքով չի։ Իսկ ավետարանչականը ասում է, դու պիտի հասկանաս ինչ ես անում, նոր կնքվես, նոր մկրտվես, որտեղ քո կյանքում շատ բան կփոխվի, եթե դու քո կյանքը տաս Աստծուն, դու պիտի հասկանաս ինչ ես անում։ Այսինքն այստեղ բացատրություն է գնում, կարևորությունն է ասվում, ոչ թե պարտադրանք է։ Կամ հաղորդություն է, որ ասում են երեխեն կնքված չի հաղորդություն չենք տալի։ Եվ այսպեսի շատ բաներ, էսի բոլորը կոչվում է օրենքներ, հա, օրենքի տակ են, իրանք օրենքով են դատում մարդկանց։ Հիմա ես հասկանում եմ պարտադրանք։ Մի բան պետք է հասկանան, որ քրիստոնյա պարտադրանքով չեն դառնում։ Երբեք չկա տենց մի քրիստոնյա, որ պարտադրանքով դարձել է քրիստոնյա։
Դա իսկական հավատք չի, Աստված այդպիսի սրտեր չի փնտրում։ Քրիստոնեությունը ընդհանրապես նշանակում է ապրելակերպ։ Այն նշանակում է մի բառ, տրանսֆորմացիա։ Եվ ներքին եւ արտաքին տրանսֆորմացիա, փոխակերպվում, դառնալով ավելի Հիսուս Քրիստոսի կերպարին համապատասխան։ Չես կարող դա պարտադրել, նույնիսկ ծնողը չի կարող պարտադրել իր երեխային, պարտադրել, պահանջել, որ նա փոխվի։ Ինչ որ ժամանակ կարող է դա գործի վախի գործունի տակ, բայց հետո ինքը ամբողջությամբ այդպես չի ապրի։ Դա հարատևական փոփոխություն չի բերելու մարդու մեջ։ Քրիստոնեությունը դա կամային փոփոխություն է։ Տրանսֆորմացիա է կամք դրսևորված ամեն օր մաքրվելու process-ով։ Ամեն օր ճիշտ որոշումներ ընդունելու process-ով։ Եվ ընդհանրապես դա չի նշանակում, որ մենք հանկարծ մի օր դադարելու ենք մեղսագործ լինելուց։ Մեր մարմինը, մեր բնույթը արդեն մեղքի մեջ է։ Եվ մենք ապրում ենք մեղավոր աշխարհում։ Ուստի դժվար է այդտեղ պարտադրանքով օրենքի ենթարկվելով փրկվել։ Եթե օրենքին մնայինք, մեզանց ոչ մեկ, երբեք, նույնիսկ այդ նամակ գրող քահանան չէր փրկվելու։ Так. Եթե քրիստոնյան հասկանում է, որ իր գործողությունների արդյունքում Աստված արտասվում է, նրան ցավ է դա պատճառում, ֆիզիկական ցավ, նա ավելի շուտ այդ քայլը չի անի, քան եթե իրան ասեն, որ դու պարտադրված պիտի անես, որ փրկվես։ Երբ որ մարդիկ ճանաչում են Տիրոջը, գիտեն նրա սիրո խորությունը, եւ գիտեն նրա ինչ ասեմ, նրա մեզ համար արած զոհաբերությունը, հասկանում են դրա մեծությունը, նրանք երբեք ցավ չեն պատճառի Աստծուն իրանց քայլերով կամ իրանց մեղքերով։ Ու եթե այս ճշմարտությունը գիտակցելը նշանակում է աղանդավոր լինել, ուրեմն ես աղանդավոր եմ, հա։ Եթե դա ձեզի հոգու հանգստություն է տալու, դուք ձեզ արդարացված եք համարվելու, դուք կատարյալ մարդ եք համարելու ձեզ, ձեր փառամոլությունից դրդված, որ եկաք ինձ աղանդավոր ասեցիք, որովհետև ես աստվածաշնչյան ճշմարտությունն եմ ասում, ուրեմն թող լինի ձեր ասածի պես։ Որովհետև իմ համար կարևոր չի թե դուք ինչ եք ասում, կարևորը թե Աստված ինչ ասում։ Երբ որ մարդը իսկական քրիստոնյա չի շարժվում մարդկանց կարծիքներով, չի շարժվում օրենքով, այլ շարժվում է Աստծո սիրով ու իրան հետաքրքրում են Աստծո կարծիքը։ Գաղաթացիների նամակի առաջին մի քանի գլուխը հենց օրենքի եւ շնորհքի մասին է, որտեղ Պողոս առաքյալը հստակ ներկայացնում է, որ ոչ մեկ Սուրբ Հոգու մկրտությունը չի ստանում օրենքով, այլ միայն հավատքով։ Իսկ Սուրբ Հոգին մենք գիտենք, չէ՞ որ Աստծո Հոգին է։ Ու դա պետք է որ շատ բան ասի մեզ։ Ուրեմն այս երկու գիգանտները այդ նամակի առաջին մի քանի չապտերի մեջ հանդիպում են։ Պողոսն ու Պետրոսը, երկու Պողոսը, Պետրոսը, որին տրված է դրախտի բանալիները, դրախտ մտնելու դռան բանալիները, այդքան պատասխանատու գործ, պատկերացեք, Աստվածաշնչի մեջ է դա ասում։ Եվ նա լինելով սյունը այդ եկեղեցու, ինքն էլ էր մեղք գործում, հարգելի քահանաներ։ Եվ դրա մասին բարձրաձայնում է ով? Պողոսը, քաջաբար, դեմ առ դեմ, հետևից չի բամբասում, դեմ առ դեմ գնում եւ հանդիմանում է։ Իսկ ինչ էր անում Պետրոսը։ Պետրոսը հեթանոս քրիստոնյաների հետ նստում հելնում էր, ասենք հույների հետ, որոնք քրիստոնեություն են ընդունել։ Բայց երբ որ գալիս էին ոնց են ասում դրանց ջուդայիզերներ, այսինքն ջուդեիզմը պահողներ, օրենք պահող փարիսեցիներ, որոնք ունեին կրոնական անցյալ եւ դարձել էին քրիստոնյա, իրանք օրենքի կողմնակիցն են։ Ամբողջ Գաղաթացիների սկզբի մի քանի գլուխը հենց իրանց մասին է, երբ որ Պողոսը իրանց հանդիմանում է։ Եվ իրանք պահանջում էին, ինչ էին իրանք պահանջում, որ հեթանոսները առաջինը պետք է երբ որ ուզում են քրիստոնյա դառնան, պետք է առաջինը կրդվեն, ենթարկվեն հրեական բոլոր օրենքների, այսինքն անմաքուր կենթանի չուտեն, էս չանեն, էսի սրա հետ չհակնեն, լիքը օրենքներ ունեն իրանք, տենց որ վերսս 6000-ից ավել։ Նոր պիտի դառնային քրիստոնյա ասում էին։ Ու Պողոսը դա արգելում է ու ասում է, չկա այլևս այտենց բաներ։
Եվ այնտեղ ինքը Պետրոսը, երբ որ հեթանոսների հետ նստում հելնում է սովորական ամեն ինչով, երբ որ գալիս են այդ մարդիկ, այդ ավանդապաշտ կրոնական անցյալ ունեցող քրիստոնյաները, նա իրան սկսում է հերրու պահել հեթանոսներից, որը նկատվում է Պողոսի կողմից եւ Պողոսը նրան ասում է, հարց է տալի։ Պետրոս ասում է. Դու որ հրյա ես եւ ապրում ես հեթանոսի պես, այսինքն օրենք չես պահում։ Ուշադիր։ Հապա ինչու ես պահանջում, որ հեթանոսը հրյա դառնա։ Ինչ ասել կուզեմ, որ եթե մենք ինքներս, նույնիսկ Պետրոսը, որ հրյա էր, որ Աստծո եկեղեցու սյունն է, այդպիսի մեծ գիգանտ, ինքը չի պահել օրենքները, ու ինքն էլ է ինչ որտեղ թուլություն դրսևորել։ Ուրեմն, այդ պարագայում ոչ մեկ մեզանից չի կարա օրենք պահի։ Ոչ մեկ։ Մենք բոլորս էլ ընկնելու ենք մեղքի մեջ։ Ժողովուրդ ջան, շատացում մի դարձեք։ Թող խոսան։ Իրանք եկել են խոսալու համար։ Իսկն իրանց տեղ բերել է մեկը, իրանց որ գանց տեղ խոսան։ Հիմա ուրեմն ոնց է ինչ ենք կարդում Եփեսացիներ 2:8-ից 10-ի մեջ։ Մի րոպե։ Եփեսացիներ Ուրա։ Մի րոպե սխալ տեղ եմ դրել։ Հա։ Որովհետև Աստծո շնորհով փրկվածներ եք հավատքի միջոցով, եւ այս ձեզանից չէ, այլ պարգևն է Աստծո։ Ոչ է ձեր գործերից է, որպեսզի ոչ ոք չպարծենա, որովհետև նրա արարածներն ենք Քրիստոս Հիսուս ստեղծվածների բարի գործերի համար, որոնց համարել Աստված առաջուց պատրաստեց մեզ, որպեսզի դրանք կատարենք։ Սկզբից պիտի պատրաստվենք, այսինքն հավատքը գալիս է սկզբից, գալիս է հավատքը, հետո գալուս է Աստծուն ճանաչելը նրան փնտրելը, այսինքն նրա գիտությունը, հետո գալիս է տրանսֆորմացիան, այսինքն երբ որ դու արդեն փոխվում ես ներքուս եւ արդեն քայլում ես Աստծո ճանապարհով, չեմ ասում մեղքի մեջ պիտի մնանք, բայց երբ որ դու սկսում ես հասկանալ, որ քո մեղքերը քեզ ներվում են, դու ինքդ արդեն սկսում ես խուսափել նման բաներից։ Գաղաթացիների 2:15-ից 16-ի մեջ էլ ասում է. իսկ մենք, որ իսկական հրյաներ ենք եւ ոչ թե այդ հեթանոս մեղավորներից, գիտենք, որ մարդ չի արդարանա օրենքի գործերով, այլ միայն Հիսուս Քրիստոսի հավատով, եւ մենք հավատացինք Քրիստոս Հիսուսին, որպեսզի արդարանանք Քրիստոսի հավատով, եւ ոչ թե օրենքի գործերով, քանի որ ոչ մի մարդկային էակ չի արդարացվելու օրենքի գործերով։ Ահա, այս էլ հասկացանք։ Բայց նաև Հակոբոսը ասում է, առանց գործերի հավատքը մեռած է, սա էլ պիտի հաշվի առնենք։ Եվ ուղղակի պիտի հասկանանք հիմա հավնաձևից թե ձուն հավից, որն առաջինը գալիս։ Առաջինը գալիս է Աստծո շնորհքը։ Մենք արդեն փրկված ենք նրա շնորհքով։ Եվ ինչքան շատ ենք ճանաչում Աստծուն, այնքան շատ է լինում մեր մեջի տրանսֆորմացիան եւ այդ ամենը փոխվում է։ Եթե Աստծո մասին ստեղ խոսում են, մեկը գալիս է հայհոյանք է գրում, պատկերացրեք իր հոգու մեջի կեղտը եւ ինքը ինչքան դևերով բռնված է։ Ինքը այս մարդուն խղճալ է պետք, որովհետեւ ինքը ուղիղ դժոխք կա գնում։ Եթե մեկը իրան իրոք չփրկի, իր վերջը կրակտերի մեջ բարբիկյու լինելն է։ Այնպես որ չենք ուշադրություն դարձնում իրան։ Քանի որ ինքը հեսա վիդեոից հետո կետա բլակ ոնց ասում սև ցուցակ, ու ինքը կմնա իր խավարի մեջ, ու խավարի գործերի մեջ։ Ու ես չեմ էլ ուզում իր նմաններին երբևիցե փրկեմ էլ։ Անցանք։ Հիմա այնտեղ ասում է, ինչու համար է Աստծուն ճանաչելը կարևոր։ Okay։ Եթե չգիտես թե ինչ է ասում Աստված, դու ընկնում ես սատանայի ստերի հետևից։ Եթե դու գիտես ինչ է ասում Աստված, սատանան քեզ այլևս չի կարող խաբել եւ քեզ չի կարող ճանապարհից շեղել, ինչ էլ որ անի։ Իսկ ինչ է անում սատանան։ Եկեք իր մասին խոսանք, քանի որ իր ուրեմն ստրուկներից ստեղ մարդիկ կան։ Թող ճանաչեն իրանց տիրոջը, որ այսօր մենք մտրակով պլետով ծեծում ենք հիմա, իրան էլ հետը, որտեղ ինքը գիտենք ում է ծառայում, ու մենք հիմա ասում ենք, թե ով է նա։ Մենք սատանան ատում է Աստծուն։ Ատում է իր փառասիրություն պատճառով փորձես ավելի լինել, քան Աստված։ Մենք խոսանք դևերի մասին եւ նաեւ խոսանք իրանց այս զավակների մասին, որ ստե գալիս են, դուք կհասկանաք, որ մարդկային էակների մեջ
գործում են, երբ որ նրանց մարմինները վերցվում են դևերի կողմից, նրանք այնպես էլ իրանց պահում են, Աստծո խոսքը չեն կարող հանդուրժեն եւ սկսում են հայհոյել։ Դուք հիմա հասկանում եք, որ այս մարդը չի, այլ այդ մարդու մեջ դևը, որ իր մարմինը վերցնելով եկել է հակադարձել։ Ու դուք շատ հաճախ կհանդիպեք, կգտնվեք իրավիճակներում, որ ձեզ կթվա դուք մարդու հետ եք վիճում, բայց իրականում դուք դևի հետ եք վիճում։ Ու եթե դուք ունենաք ճիշտ գիտելիք, դուք կարաք հասնեք ինչա քո անունը եւ քեզ դևը կպատասխանի իրանը, ոչ թե այդ մարդը։ Այդ մարդկանց մարմինները արդեն վերցված է դևերի կողմից։ Ես մի հատ հատուկ վիդեո եմ անելու դևերի, սատանայի գործերի եւ նրանք ինչպես են ազդում մարդու վրա։ Չեմ անում, որ դուք վախենաք, հակառակ անում, որ դուք հասկանաք նրանց հաղթելը ինչպես է լինելու, որովհետեւ երբ որ դիմանաք նրանք ինչ են փնտրում, դուք կարաք նրանց ուղակի Աստծո խոսքով հակադարձել եւ նրանք ուղակի ձեզանից կփախնեն։ Ուրեմն, սատանան ատում է Աստծուն, որովհետև ինքը կորցրեց ամեն ինչ, քանի որ փորձեց Աստծուց ավելի լինել եւ Աստված նրան զրկեց ամեն ինչից։ Դրա համար նա ատում է Աստծուն։ Նա նաեւ ատում է մարդկությանը, ինչի համար, որովհետև մարդիկ ստեղծված են Աստծո կերպարով։ Եվ Աստծո կերպարին փորձում է պղծի սատանան, որպեսզի դրանով փորձի պղծել Աստծուն։ Ինքը քանի որ չի կարող Աստծուն պղծի, Աստված մաքրություն եւ սրբություն է, փորձում է Աստծո կերպարը կարող մարդկությանը պղծի իր նպատակին հասնելու համար։ Եվ նա, ինչպես Աստված է մարդկությանը օգտագործում ամբողջ մարդկությանը մեղքից փրկելու համար, այնպես էլ սատանան օգտագործում է նույն մարդկությանը, ասենք հենց մեկ էս գրողին, որպեսզի տանի կործանման մնացած մարդկությանը։ Նրանց միջոցով փորձում է ոնց որ Սուրբ Հոգին է քո մեջ գործում, նույնպես եւ դևն է մտնում այդպեսակ մարդկանց մոտ, ովքեր թույլ են Աստծո առաջ, մեղքերի պատճառով գնում են սատանայի ձեռքը, դառնում են նրա ստրուկները, նրանց մարմինը վերստում են դևերը եւ այդ նույն մարմնով փորձում են մյուսներին հալածել, ասենք են մարդկանց, ովքեր քարոզում են Աստծո խոսքը։ Պարզ օրինակ ձեր աչքի առաջ, հենց հիմա դուք տեսնում եք իմ ասածի հաստատումը, ոչինչ առանց Աստծո կամքի չի լինում։ Նույնիսկ սա, որպեսզի դուք տեսնեք դա ինչպես է կատարվում, ձեր աչքի առաջ հենց հիմա լինում է։ Ուրեմն սատանան օգտագործում է մարդկությանը հենց մարդկությանը վնասելու համար եւ նաեւ օգտագործում է ձեր մտքերը։ Ինչպես է դա լինում։ Սկզբից դա լինում է ինքը սկսում է խոսել ձեր մտքերի հետ։ Համոզել ձեզ, որ դուք ոչինչ եք, դուք մեղսագործ եք, ձեզ պետք չի ապրել, ինքնասպանությունները հիմնականում այս վիճակի մեջ են լինում։ Որ դուք մեղք եք գործում, ձեզ պահում է մեղքի ծանրության տակ, ձեզ պահում է հաղթպարտված վիճակով, որպեսզի կարողանա ձեզ ուրեմն օգտագործի։ Եվ հետո ստադիաներ դա գոյություն ունի, հետո սկսում է ձեզ օգտագործել տարբեր գործերի մեջ, այսինքն այդ մարդկանց ում որ ինքը բանանում։ Եվ վերջում, երբ որ նրանք չեն պայքարում այդ ամենի դեմ, չգիտեն ինչպես պայքարեն, վերջին ստադիան լինում է, որ դևերը պարզապես մտնում են նրանց մարմնի մեջ եւ օգտագործում են նրանց մարմինը, նրանց սեփական հոգին գերի պահելով այդ նույն մարմնի մեջ։ Սրանք ստադիաներ ունեն։ Ահա։ Հետո Եվ ընդհանրապես, Աստծուն ճանաչելը նրա գիտելիքները ունենալը, կարող եք դուք հակադարձել սատանայի բոլոր գործերը։ Երբ որ նա փորձում է ձեզ մեղավոր կարգավիճակում, ուրեմն պահի, դուք պարզապես ասում եք, որ ես փրկված եմ Հիսուս Քրիստոսի զոհաբերության միջոցով, նա է իմ Տերն ու Փրկիչը, որովհետև գրված է։ Եվ կամ եթե ձեզ հիվանդությունով փորձում է վախացնի, դուք կարող եք պարզապես ասել, ես Հիսուսի վերքերով բժշկված եմ, որովհետև այդպես գրված է։ Այսինքն Աստծո գիտելիքները հռչակելով ձեր կյանքում, դուք պատերազմում եք, պայքարում եք սատանայի դեմ եւ դրան դուրս շպրտում ձեր կյանքից, ձեր մարմնից եւ ձեր մտքից։ Ուստի պետք է մենք ունենանք այդ գիտելիքները, որ կարողանանք ճիշտ պայքարել։ Այս սա է մեր ուժը, սա է մեր զենքը։ Հիշում եք, երբ որ հանդերձները հագնում ենք ուրեմն հոգեվոր, մեր ձեռքի սուրը դա հենց Աստծո խոսքն է եւ նաեւ Ռամա խոսքը, որ ձեզ տրվում է հենց ձեր սրտի մեջ։ Okay, ընդհանրապես հիշեք, որ ինչքան շատ եք դուք փորձվում, այնքան մեծ են ձեր օրհնությունները։ Որովհետև, երբ որ դուք ծնվում եք, Աստված գիտի դուք ով եք, գիտի նաև սատանան։ Եվ հատկապես փոքր տարիքից, մենք փոքր տարիքից ունենում ենք տարբեր փորձեր, չէ, ասենք տարբեր դժբախտություններ են մեր հետ կատարվում, հոգևոր աշխարհն է մեզ համար բաց լինում, հալածում են մեզ դիվային երազներ, դևեր եւ այլ։ Սա նշանակում է, որ նրանք փորձում են լիկվիդացնել հենց այն ժամանակ, երբ որ նրանք Աստծուն դեռ լավ չեն ճանաչում։ Այսինքն չունեն Աստծո գիտելիք հակադարձելու համար։ Շատ այսօր չափահասներ էլ չունեն այդ գիտելիքը Աստծուն, բանին, սատանային հակադարձելու համար։
Դրա համար սատանները փորձում են, դևերը փորձում են այդպես նրանց ուրեմն լիկվիդացնել։ Ընդհանրապես, եթե քո փորձությունը մեծ է, ուրեմն քո օրհնությունն էլ է մեծ։ Դու պարզապես պիտի աճես Աստծո գիտելիքի մեջ, որպեսզի կարողանաս վերցնես այն, ինչ քեզ համար պատրաստված է։ Հիմա նույնը հայերին, որ ասում ենք մեր հայերի բախտը, դա բախտ չէ, դա փորձություններ է, որովհետև հայ ազգին տրված են մեծ օրհնություններ, եւ այս վերջի ժամանակներում մենք պետք է քայլ անենք դեպի դա, իրականացնելով մեր առաքելությունը, դրա համար հայերին տրված է շատ մեծ փորձություններ, ինչպես նաև հրեաներին, տեսեք ուշադիր նայեք ու դուք կտեսնեք, որ այս բախտերի առումով նման ազգեր են, եւ այդ ամենը գալիս է նրանից, որտեղ նրանք օրհնված են, որտեղ նրանք ընտրված են։ Հայ ազգը փորձություններ ունի, որովհետև նա ընտրված է։ Եվ հիմա այսօր էլ տեսնում ենք այսպիսի կատաղի պայքար դիվային ու դժոխքի ուժերի միջոցով, որոնք պայքարում են այս խոսքի դեմ, պայքարում են հայ ժողովրդին միավորվելու դեմ, հզորանալու դեմ, որովհետև Աստծո օրհնությունները դեռ առջևում են եւ մենք այդ ամենը տեսնելու ենք, դրա համար չվախենաք, այլ հակառակը զինվեք Աստծո գիտությամբ։ Գողը դատարկ տուն չի մտնում։ Ընդհանրապես, ինչպիսի գող պիտի լինի հիմար, որ մտնի դատարկ տուն, որտեղ տանելու բան չկա։ Օրինակ շատ մարդկանց մեջ մեկը հենց էս անձի տանելու բան չկա, արդեն ամեն ինչ տարած է։ Գողը գալիս է այնտեղ, որտեղ լիքը բան կա տանելու։ Դրա համար այդպիսի մարդիկ եւ Աստծո զավակները ավելի շատ փորձությունների են ենթարկում եւ ընկնում են մեղքի մեջ։ Ու շատ ժամանակ, որովհետեւ մենք այդպիսի մեղավոր էակներ ենք, այսպես ասած, դրա համար մենք ունենք փրկչի կարիք, եթե մենք չլինեինք այդպիսի էակներ, մենք փրկչի կարիք չունենք, չէ՞։ Այսինքն մենք կմերժենք, եթե մենք կարծում ենք, որ մենք անմեղ ենք, տողատակերով մենք մերժում ենք, որ մեզ փրկիչ է պետք, այսինքն մենք մերժում ենք նաև Աստծուն։ Եվ հետևաբար, եթե մենք ընդունում ենք նրան որպես մեր Տեր ու Փրկիչ, նաև ընդունում ենք, որ մենք մեղսագործ ենք, մեղքերի մեջ ենք ընկնում, եւ ելի կընկնենք, որպես քրիստոնյաներ, կընկնենք փորձությունների մեջ, մեզ կհալածեն եւ այլն, եւ ամեն անգամ մենք պիտի իմանանք ինչպես պայքարենք։ Ուրեմն, կա երկու տարբերակ՝ սրտով եւ գլխով։ Սիրտը դա մեր զգացմունքներն են, մեր վախերը, մեր անհանգստությունները, մեր լացը, մեր տրտնջները, մեր կասկածները եւ այլն։ Սա առաջնորդվում է սատանայի կողմից։ Եթե մարդը ապրում է իր կյանքը սրտով, ինքը առաջնորդվում է եւ գտնվում է ու շատ հաճախ ընկնում է սատանայի ազդեցության տակ։ Դրա համար մենք պիտի առաջնորդվենք գլխով։ Իսկ գլուխը առաջնորդում է Սուրբ Հոգին, մեր մտքերը։ Դրա համար իզուր չեն ասում այն մարդը, որ կառավարում է իր մտքերը, կառավարում է իր կյանքը։ Մենք պիտի կարողանանք կառավարել մեր մտքերը։ Եվ այն կարող ենք անել միայն Աստծո խոսքի համաձայն, նրա խոսքը իմանալով ու ասելով անընդհատ, որովհետև գրված է, որովհետև Աստված խոստացել է, որովհետև նա ասել է։ Ինչպես Հիսուսը սատանայի կողմից փորձվում էր, ինչ էր ասում, որովհետև գրված է։ Ոչ մի ժամանակ Հիսուսը չասեց, ես այդպես եմ զգում, ես վախենում եմ, բայց շատ սոված եմ եւ այլն։ Նա միշտ հակադարձեց, որովհետեւ գրված է։ Միայն խոսքով հակադարձեց, ցույց տալով, թե մեր պայքարում մենք ինչպես պիտի օգտվենք մեր զինանոցից, որը Աստծո խոսքն է, Աստվածաշունչը։ Եվ երբ որ մենք զգացմունքներով ենք առաջնորդվում, սկսում ենք լացել, տրտնջալ, կասկածել եւ այլն, ու մոտ ենք կարեկցանք ուզում առաջացնենք սատանայի, նա բնավ կարեկցող չէ, բայց այդ թուլությունից օգտվող է։ Նա հիմնականում հարձակվում է մենակ, մեղքի մեջ գտնվող, Աստծուն չճանաչող մարդկանց վրա։ Եվ այդ մարդիկ հիմնականում կարան լինեն ընտրված մարդիկ մեծ առաքելության համար, եւ դրա համար նա հենց նրանց էլ թիրախավորում է։ Օրինակ, գլխով եւ զգացմունքներով առաջնորդության մասին մի բան էլ ասեմ։ Երբ որ մենք փորձում ենք ենթադրենք Աստծո խոսք ասել, կիսվել Աստծո մասին, մեզ կծաղրեն, մեզ կհայհոյեն, փաստացի օրինակ, Աստված ջան, հենց դրա համար էլ բերել էր դրան։ Փաստացի օրինակ, որպեսզի մենք դրանց վատը զգանք, մեր զգացմունքների հետ խաղա, ես ասենք օրինակ նստեմ մտածեմ, ասեմ, բայց արժե օրինակ այսքան հայհոյանք լսեմ, երբ որ ես Աստծո մասին խոսում եմ, արի մյուս անգամ չխոսամ ու սատանան պիտի ասի, այո, մի խոսա, քեզ վիրավորում են ու սկսի քո զգացմունքներով քո դեմ խաղալ։
Երբ որ մենք կծառայենք Աստծուն, մեր ծառայությունը կտանք Աստծուն, նա կամ ուրիշ մարդիկ կսկսեն քեզ փորձել քո մոտիվացիայի վրա։ Կկասկածեն քո մոտիվացիա, կասեն իրան սեփական փառք է փնտրում, վյուներ է փնտրում, լայքեր է փնտրում, ու եթե դու դա վերցնես ու ասես իրոք որ կարող է ես սենց, կարող է եւ նենց, այդ պահին սատանան կօգտվի այդ իրավիճակից։ Դրա համար մենք պիտի կարողանանք կառավարել մեր զգացմունքները եւ նաեւ մեր մտքերը։ Իսկ այդ ամենը մենք կարող ենք անել երբ որ գիտենք Աստծուն, նրա խոսքը եւ նրա խոստումները, միայն գիտելիքի միջոցով, այսինքն երբ որ մենք մեր կյանքը կառավարենք, մեր գլխով, ոչ թե սրտով։ Սիրտը ֆիքսվում է սիմպտոմների վրա, իսկ սիմպտոմներով սատանա շատ բան կարա քեզ խափի։ Իսկ գլուխը, գիտելիքը ֆիքսվում է Աստծո խոսքի վրա, եւ դրանով արդեն դու հաղթանակած ես։ Հաղթանակը միայն դրա մեջ է։ Ինչպես որ տեսնում ես խնդիր, այնպես է լուծում ես այն։ Եթե դու խնդրին նայում ես վախով պիտի փորձես լուծես այն, իսկ վախը Աստծո չի։ Եթե դու խնդրին նայում ես հավատքով ու հույսով դու կարող ես այն լուծել եւ միանշանակ հաղթանակած դուրս կգաս։ Եսայի մարգարեության 40-րդ խոսքն եմ ուզում կարդամ ձեզ համար որպես վերջաբան, որ դուք ուրախանաք, ժպտաք եւ իմանաք, որ դուք արդեն հաղթել եք։ Անկախ նրանից ձեզ ինչ կասեն, ինչպես կհայհոյեն, ինչպես կփորձեն ձեզ ծաղրեն, ինչերի մեջ ձեզ կմեղադրեն, ինչպես կկասկածեն ձեր մոտիվների մեջ, ինչպես կփորձեն ձեզ փորձության տանեն ֆինանսապես, հիվանդություններով, ձեր հարազատեն հարվածելով, ինչպես կփորձեն ձեր մտքերի հետ խաղան, ձեզ ոչնչություն ներկայացնել, մեղքի տակ գցելով, որ դու մեղավոր ես, դու արժանի չես Աստծուն։ Շատ մեզանից շատերը հենց այդպես էլ վարվում են, ինչ որ սխալ բան են անում, որ բոլորս ենք անում, այդպիսի մարդ չկա, որ չանի։ Մենք բոլորս միշտ մեղքի մեջ ենք եւ մեր ներքին տրանսֆորմացիայով որ մենք կարողանում ենք փրկվենք այդ ամենից հասկանալով որ ամեն տեսակ մեղք էլ ներում ունի Աստծո մոտ եւ Հիսուս Քրիստոս մեզ այնպես սիրեց որ խաչ բարձացավ այն ժամանակ երբ որ մենք մեղքի մեջ թաղված էինք բոլորս երբ որ այդ նույն մարդիկ իրան քաշ են տալիս դեպի խաչը նրան խաչելու համար նա հենց այդ մարդկանց համար խաչ բարձացավ մեր մեղքերի մեջ այսինքն ինչ էլ մենք անենք Աստված ի զորույա մեզ ներելու, ինչ էլ մենք անենք, Աստված ի զորույա մեզ մաքրելու, սրբացնելու, բարձրացնելու, մեր գլուխը թակ դնելու, մեր հանդերձները փոխելու եւ նորից մեզ օգտագործելու, մյուս մարդկանց կյանքերի մեջ փոփոխություն մտցնելու համար։ Չկա այդպիսի մեղք, որ նա չկարողանա ների։ Աստծո ողորմածությունը սկսվում է ամեն առավոտը կարա նոր սկիզբ լինի քեզ համար։ Դրա համար մենք միշտ պիտի հասկանանք մենք Աստծո շնորհքի տակ ենք, ոչ թե մեր գործերի, եւ հենց այդպես էլ առաջնորդվենք։ Երբ որ սատանան մեզ փորձի, տանի փորձության մեջ մեզ համոզելով, որ մենք մեղսագործ ենք, որ մենք մեղավոր ենք, փոխանակ մենք ասենք Այս իրավիճակից ելք չկա, ես սրա դեմ չեմ կարող պայքարեմ։ Ուզում է դա լինի սեռական մեղքեր, ուզում է դա լինի փառամոլություն ձգտող մեղքեր, ուզում է դա լինի ամբարտավանություն, բամբասանք, վատ բաներ, որ անում ենք, կախվածություններ, նարկոտիկներ, ալկոհոլ, չգիտեմ, կռիվներ, բարկություն, ինչ էլ որ դա լինի։ Հիշեք, որ Աստված ձեզ սիրում է։ Հենց այդպիսին ինչպիսին որ կաք, ինքը ձեզ սիրում ու ներում է։ Եվ հենց այդպիսին ձեր համար, հենց կոնկրետ քո համար, ինքը խաչ բարձրացավ։ Հենց կոնկրետ այդ վիճակում գտնվելով, ինքը խաչ բարձրացավ քեզ համար։ Աստծո սերը անհասկանալի է մեզ համար։ Ինքը անծայրածիր է, խորն է, ագապե սեր է։ Մենք այն հնարավոր չի որ մենք չունենք այդ միտքը էդի հասկանալու համար։ Ուստի մենք ուղղակի պետքա ընդունենք դա, պարուրվենք այդ սիրով, գրկենք այդ սերը, բռնենք այդ սերից մեր փրկության համար։ Դրա համար երբ որ մենք մեզ սատանան դնում այդ մեղքի տակ, դու մեղավոր ես, գնա քեզ գցի, դու մեղավոր ես, արժան չես ծառայելու, քեզ պիտի հայհոյեն, քեզ պիտի ծաղրեն, վախի մեջ է ձեզ պահում։ Ինչ էլ որ լինի, դուք Աստծուն վազեք, ոչ թե մեջքով կանգնեք Աստծուն, այլ հենց Աստծուն փնտրեք, լողացեք, մաքրվեք, աղոթեք, մաքրիր ինձ Տեր Աստված, փառաբանեք, երգեր լսեք, աղոթեք Աստծուն, փառք տվեք իրան, շնորհակալություն հայցեք, նույնիսկ այդ փորձության համար։ Եվ նրա սիրո համար, եւ նրա շնորհքի համար, եւ նրա զոհաբերության համար, եւ հենց այդ է ճանապարհը։ Մենք ամեն օր փրկվելու, ամեն օր նրա շնորհքը մեր վրա ընդունելու համար։ Սա է միակ ճանապարհը։ Եվ ինչա մեզ Տերը խոստանում Եսայի 43-ի մեջ ասում է.
Այդ այսպես է ասում Տեր Աստվածը, որ արարեց քեզ Հակոբ, որ ստեղծեց քեզ Իսրայել։ Ուրեմն մենք հասկանում ենք նաև մեզ, քանի որ սա արդեն չի սահմանափակում Հակոբ եւ Իսրայելի մեջ, այլ Աստծո զավակները այսօր աշխարհի ծայրերից են հավաքված Աստծո մեծ ընտանիքի մեջ, որի մեջ մտնում ենք ես եւ դու եւ բոլոր նրանք, ովքեր ընդունում են Հիսուս Քրիստոսին որպես իրենց Տեր ու Փրկիչ եւ ըստ այդմ էլ քայլում են ճամփով իրենց ճանապարհով, ամեն օր Աստծո սերը իրենց համար հիշեցնելով եւ ամեն անգամ Աստծուն փառաբանելով այդ սիրո համար։ Ուրեմն ինչ ասում, ասում մի վախեցիր, որովհետև փրկեցի քեզ եւ կոչեցի քեզ քո անունով, թե իմն ես։ Եթե ջրի միջով անցնես, քեզ հետ կլինեմ եւ գետերը քեզ չեն խեղդի։ Եթե կրակի միջով անցնես, չես այրվի եւ նրա բոցը քեզ չի կիզի։ Քանզի ես եմ քո Տեր Աստվածը, Իսրայելի Սուրբը, որ պիտի փրկեմ քեզ։ Եգիպտոսն ու Եթովպիան որպես փրկագին տվի քեզ համար եւ Սուհենը քեզ հետ փոխանակեցի։ Ուստի թակն եղար ինձ համար, իմ առաջ փառավորվեցիր եւ ես սիրեցի քեզ։ Մարդիկ կտամ քո փոխարեն իշխաններ քո գլխի դիմաց։ Սա վերաբերվում է Աստծո բոլոր զավակներին, ովքեր նրա ընտանիքի մեջ են։ Մի վախեցիր, որտեվ քեզ հետ եմ։ Արևելքից կբերեմ քո սերունդը եւ արևմուտքից կհավաքեմ քեզ։ Հյուսիսից ես կասեմ բեր եւ հարավից թե մի արգելիր։ Բերեք իմ որդիների հեռավոր երկրից եւ իմ դուստրերին երկրի ծագերից։ Բոլորին, որոնց երբևէ կանչել են իմ անունով, որովհետև իմ փառքով հաստատեցի նրան, ստեղծեցի եւ արարեցի նրան, բարձրացրի կույր ժողովրդին, ու թեպետ աչքեր ունեն, սակայն կուրացած են նրանք եւ խցանված են նրանց ականջները։ Թող բոլոր ազգերը հավաքվեն միասին, թող նրանց իշխանները ժողովեն, բայց ով կարող է պատմել այս եւ կամ ով կարող է ձեզ ազդարարել այն, ինչ առաջ է կատարվել։ Թող բերեն իրենց վկաներին ու արդարանան, թող լսեն եւ ասեն ճշմարտությունը։ Եղեք ինձ համար վկաներ, ես էլ ձեզ համար վկայ կլինեմ, ասում է Տեր Աստվածը։ Ծառա ընտրեցի քեզ, որ հասկանաք ու հավատաք ինձ, եւ գիտակցեք, թե ով եմ ես։ Ինձանից առաջ ուրիշ Աստված չի եղել, ինձանից հետո եւս չի լինի։ Ես եմ Աստվածը, ինձանից բացի չկա մեկը, որ փրկություն տա։ Հայտնեցի եւ փրկեցի, նախատեցի ու ձեր մեջ օտար չկար։ Դուք ինքներդ կարող եք վկա լինել ինձ համար։ Ես եմ Տեր Աստվածը, ի սկզբանե եւ միշտ, չկա մեկը, որ իմ ձեռքից կարողանա ազատվել։ Ինչ որ ես անեմ, ոչ ոք չի կարող հակառակը անել։ Այս գեղեցիկ նոտայով էլ ես ուզում եմ այսօր փակեմ իմ եթերը եւ ձեզ ասեմ մի բան. ոչ մի բան աշխարհում ձեզ չի կարող բաժանել Աստծո սիրուց։ Աստծո սերը հենց հիմա քեզ հետ է։ Նա քեզ գրկում է, պարուրում է ու խոսում է քո մտքի հետ, խոսում է քո սրտի հետ։ Նա քեզ ասում է, որ դու իրեն պիտի ճանաչես, որ դու իրեն պիտի գտնես, որ դու իրեն պիտի տեսնես, լսես, հասկանաս ու ճանաչելով սիրես նրան ու հենց այդ սիրով ենթարկվես տրանսֆորմացիայի, որպեսզի կարողանաս հստակ կանգնել քո առաքելության մեջ եւ անել այն գործերը, որի համար կանչված են Աստծո որդիներն ու դուստրերը աշխարհի բոլոր ծայրերից։ Եվ դա կարելի անել միայն հասկանալով, թե ով ենք մենք եւ ինչ զորության ենք տիրապետում Հիսուս Քրիստոսի զորությամբ եւ նրա անունով։ Այսքանը Աստվածային սիրով սիրում եմ ձեզ, որովհետև Աստված է ձեզ անսահման շատ ու շատ սիրում։ Բարի գիշեր ձեզ։ Աստված օրհնի բոլորիդ։